Բանֆ ազգային պարկ, Կանադա։ Գրիզլիների, գայլերի, իշայծյամների եւ կայոտների ապրելավայր կանադական ժայռոտ լեռներում գտնվող Բանֆ ազգային պարկը աշխարհի առավել տպավորիչ բնապատկերներից է, միաժամանակ ներառելով սառցադաշտեր, ջրավազանների սառցակալած մակերևույթներ, խիտ անտառներ, տաք աղբյուրներ եւ լճեր։ Պարկը ստեղծվեց 1883 թվականին, երբ երկաթուղային բանվորները հայտնաբերեցին տաք աղբյուրներ Ալբերտա լեռան մեջ գտնվող մի քարանձավում։ Դրանով պայմանավորված վարչապետ Ջոն Մակդոնալդի որոշմամբ 1885 թվականին քարանձավն իր մերձակա տարածքով համարվեց պաշտպանված տարածք։ Սա Կանադայի առաջին ազգային պարկն էր, որի սկզբնական անունը Քարքարոտ լեռների պարկ էր։ Ճանապարհներն ու երկաթուղին, ինչպես նաև երկու հյուրանոցների կառուցումը տաք աղբյուրների հարևանությամբ հանգեցրին նրան, որ այդ տարածքում զարգացավ զբոսաշրջությունը։ Ձմեռային տուրիզմը սկզբնավորվեց 1917 թվականին Բանֆի ձմեռային տոնակատարությամբ, որի ուշադրության առանցքում հսկայական սառցե պալատն էր։ Տոնախմբությունը ժողովրդականացրեց դահուկացատկը, ձյունակոշիկներով քայլքը, դահուկավազքը։ Որպես հետևանք, պարկը ընդլայնվեց մինչև իր այժմյան չափերը՝ 6666 քառակուսի կիլոմետր, մոտ 5 անգամ ավելի, քան Նյու Յորքի տարածքն է, և վերանվանվեց Բանֆ ազգային պարկ։ Այսօր պարկը տարեկան հյուրընկալում է շուրջ 5 միլիոն այցելու։ Ռեժիսոր՝ Վահան Նահապետյան։ Կարդաց Դավիթ Հակոբյանը։